Հայաստանի կառավարությունը ուժեղացնում է հակակոռուպցիոն քաղաքականությունը, խստացնում կոռուպցիոն երևույթների դեմ վերաբերմունքն ու պատասխանատվության միջոցները։ Արդեն հաստատված 2023-26 թվականների հակակոռուպցիոն ռազմավարության հիմքում 5 ռազմավարական նպատակ է։ Կոռուպցիայի կանխարգելման ինստիտուցիոնալ եւ իրավական հենքի բարելավումն է, կոռուպցիայի դեմ պայքարի, այսպես կոչված հակազդման մեխանիզմների ինստիտուտների համակարգի հետագա զարգացումը, բարեվարկության ամրապնդումը գործարար ոլորտում, կոռուպցիայի վերաբերյալ եւ հակակոռուպցիոն ռազմավարության եւ գործողությունների վերաբերյալ իրազեկման եւ հակակոռուպցիոն կրթության բաղադրիչն է եւ վերջին 5-րդ ուղղությունը ուղված է ռազմավարության գնահատման եւ մոնիտորինգի կառուցակարգերի բարելավմանը։ Փաստաթուղթը հիմնված է կառավարության ծրագրի, միջազգային գործընկերների մոնիտորինգային ուսումնասիրությունների, գնահատականների, նաև ներպետական մարմինների մշտադիտարկման վերլուծությունների արդյունքների վրա։ Փոխնախարարի խոսքով, նախորդ եռամյակում պետությունն իր ստանձնած հիմնական պարտավորությունը լիարժեք իրականացրեց, դնելով կոռուպցիայի դեմ պայքարի ինստիտուցիոնալ հենքը։ Ստեղծվեցին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, հակակոռուպցիոն կոմիտեն, հակակոռուպցիոն դատարանը։ Նոր ռազմավարությունը միտված է այս համակարգի թե իրավական, թե ինստիտուցիոնալ հենքի զարգացմանը։ Նախատեսում ենք լրիվ նոր կոռուպցիայի դեմ պայքարի օրենքի ներդնումը, վստահությամբ ապահովել ենք միասնական կարգառումն էլ տալ կոռուպցիայի կանխարգելման բոլոր բաղադրիչներին, վերանայվելու է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամների ընտրության մեխանիզմները, այս պրոցեսում մասնակից դարձնելով հասարակական հատվածին նույնպես։ Վերանայվելու է նաև հայտարարատու անձանց շրջանակը, ներառելով պետական համայնքային ոչ առևտրային կազմակերպությունների ղեկավար անձնակազմին, ռիսկային գործառույթ ունեցող աշխատակիցներին, հայեցողական պաշտոն զբաղեցնող անձանց, քրեակատարողական հիմնարկների, ԴՀԿ ղեկավար անձնակազմի ներկայացուցիչներին, կնդլայվի նաև բարևարկության ուսումնասիրություն անցնող պաշտոնատար անձանց ցանկը։ Ընթացիկ ստուգում կանցնեն բոլոր դատավորները, քննիչները, դատախազները։ Այս սեգմենտը ներկայումս անցնում էր միայն նշանակվող դատավորների եւ առաջխաղացման գնացող դատավորների դատախազների, գլխավոր դատախազը իր տեղակալներով, ԲԴԽ-ի անդամներ եւ ԿԿ-ի անդամներն էին անցնում հիմա, այսինքն այս տրամաբանությամբ ընդարձակվելու է, ընդլայվելու է այս խումբը։ Կներդրվի նաև պետական հատվածի հետ լոբիստական գործունեություն ծավալող կազմակերպությունների գործակցության իրավական հենք։ Բարձրաստիճան պաշտոնյաները ըստ Կարապետյանի նախապես պետք է հայտնեն նման հանդիպումների եւ արդյունքների մասին։ Կդիտարկվեն պատասխանատվության միասնական մեխանիզմներ էթիկայի կանոնների խախտման համար։ Կարապետյանը մանրամասնեց, պատգամավորների համար կներդրվի էթիկայի կանոնագիրք, կստեղծվի դրա պահպանման մշտական մարմին, կվերանայվեն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կարողությունները, որպեսզի հակակոռուպցիոն կոմիտեն կախված չլինի իրավապահ այլ կառույցների տեխնիկական կարողություններից։ Զգալի աշխատանքներ են նախատեսված այդ ուղղությամբ, տեղեկատվական իր բազան ստեղծելու համար տեխնիկապես կվերազինվի կոմիտեն։ Հատուկ ուշադրություն ենք դարձնում այս բլոկում, ուրեմն Նապոլինի ցակում ունեցող գույքի հանցագործությունների, քնչական գործընթացներին, ինչպես նաև այս գույքի արտերկրում գտնվող գույքի վերադարձի մեխանիզմների բարելավմանը։ Վերանայելու ենք այս դաշտը, ուրեմն կարգավորող ներպետական իրավական հենքը, դիտարկել մեր միջազգային համագործակցությունը, համատեղ իրավական աջակցության, ուրեմն իրավական եւ ինստիտուցիոնալ կարողությունների հետագա զարգացումը։ Կառավարության հիմնական թիրախը ըստեղության մնում է անզիջում եւ թիրախավորված պայքարը կոռուպցիայի բոլոր տեսակի դրսևորումների, կոռուպցիայի դեմ կանխարգելման եւ պայքարի ինստիտուցիոնալ, ուրեմն համակարգի լիարժեք եւ անկախ համակարգի ապահովումը եւ իհարկե հասարակության մոտ կոռուպցիայի դեմ բոլոր դրադրսևորումների զրոյական հանդուրժողականության, այսպես կուլտուրայի ներդրումը։ Հակակոռուպցիոն եռամիա ռազմավարությունը ըստ փոխնախարարի մշակվել է ներառական ընթացակարգով, անցել է 6-ամսյա քննարկում։ Այդ նպատակով ստեղծվել է միջգերատեսչական աշխատանքային խումբ 13 պետական կառույցի եւ 11 հասարակական կազմակերպության ներկայացուցիչների մասնակցությամբ։ Մայա Խաչատրյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։